Ողջույն, իմ սիրելի հեռուստադիտո բարեկամներ։ Կրկին Ֆորտունայի եթերում մեկ հոտ, մեկ հովիվ հաղորդաշարի հերթական թողարկում։ Այսօր կշարունակենք։ Անցյալ անգամվա մեզ համար կիսատ մնացած մումավառության մասին բարեպաշտական սովորությունների շարքից խոսակցությունը։ Մումավառության մասին խոսելով կուզենայի հիշեցնել անցյալ հաղորդումից մեկ քանի պատառիկներ, որպեսզի կարողանանք շարունակել հաջորդիվ։ Ասացինք անցյալ անգամ, որ բարեպաշտական սովորությունների շարքում խաչակնքվելն էր ապա մումավառությունը, ապա մատաղը եւ այլն, որոնց մասին մենք հերթով կխոսենք, եւ բարեպաշտական սովորությունները ժողովրդին բնութագրող եւ ժողովրդի տոթից ելնող, ժողովրդից սովորացրած եւ ժողովրդով անցնող երևույթներ են։ Այսինքն նրանք պարզ կենթաղավարական գործընթացներ են տեսերի ձևերով, որոնք իրենց մեջ ունեն գաղափարական հենք, ցանկացած տոն, ցանկացած աստվածաշնչային դրվագ, որոնք մեկը մյուսին միախառնված են, նրանք ունեն ավանդական հիմք, այսինքն ավանդված են, պատմված աստված, ապա ավանդված, նրանք պահպանվել են այդ ավանդությամբ իրենց արարողակարգային ձևերով։ Բարեպաշտական սովորություններն, ինչպես ասացինք անցյալ անգամ, իրենց մեջ, իրենց բնութագրական կարգով կանոնակարգային չեն, այսինքն նրանք հստակված չեն, ինչպես, երբ, որտեղ եւ այլն, այլ կա պարտադրված նրանց գաղափարային հատկություն, այսինքն այդ ինչպես է, որտեղ անել եւ ինչպես նա գործադրել, որ ավելի ճիշտ լինի եւ ավելի տեղին լինի, ամեն մեկը իր տեղն ունի։ Խաչակնքման մասին ասացինք, իմիջիալով նաև ասեմ, որ երբ այդ ամենի մասին մենք խոսում ենք այդտեղ հաղորդման մեջ եւ ապա կենցաղում փորձում ենք տեսնել, թե ինչպիսի արդյունքներ կա, հաճախ ուզում ենք նաև դա տեսնել, որովհետեւ խաչակնքման մասին երբ խոսում ենք ու անցնում, հապա տեսնում ենք, որ երբ սովորական արարողությունների են կանգնած, այդ բարեպաշտական սովորությունը ցույց տալու մարդու քրիստոնեական վիճակը, քրիստոնեացումը, տվյալ դեպքում մարդու քրիստոնյա լինելը, արարողություններին քրիստոնյաբար մասնակցելը, կարծես թե չի երևում այնքան էլ։ Չգիտես ինչու, ամոթն է, թե չիմանալը, թե անգիտությունը, տվյալ դեպքում, որ ուզում ենք ծածկել այս կամ այն կերպով, սա դեռ հայտնի չէ, սակայն շատ կուզենայինք, որ քրիստոնյական հասարակարգ ձևավորելու այդ լավագույն եւ ծանր գործը շատ օր առաջ ժամ եւ կենթաղ մտնի, ինչպես եւ սովորական խաչակնքվելը, երբ մեծին յուրաքանչյուրին պատահում է ցանկացած առիթով, եւ պարտավոր է քրիստոնյան լսելով Քրիստոսի անունը, երրորդության անունը խաչակնքվել, ապա տաճար մտավ, աղոտ քարեց, իր մոմը կարողանա վառել։ Կրկին ասում եմ, եթե Սուրբ երրորդության անունը լսելուց հավատացյալը խաչակնքում է իրեն որպես պատիվ եւ պատվանուն, որպես մեծագույն փառք Աստծո իրեն տված, որպես շնորների ընկալում, տվյալ դեպքում պարտավորված չէ ամենտեղ դա կատարելու կամ յուրաքանչյուրի հպանտիկ արարողության նա դա իրագործելու, սակայն պարտավոր է տաճար մտնելուց իր հարգանքը բերել, իր խորհրդական ներկայությունը մշտապես ապահովել, որոշակի կերպեր իրագործելով, սա շատ բնական է այդ առումով։ Ապա եւ մենք դա իբրև ավանդույթ, իբրև սովորություն ունեցել ենք եւ բերել հասցրել մինչեւ մեր օրերը։ Չեմ խոսում խաչամարտների մասին, ովքեր մինչեւ օրս այդպես փորձում են տառ առ տառ ինչ-որ բաներ գտնել աստվածաշնչից, թե որտեղ է Քրիստոս ասել, թե պիտի խաչակենք, որտեղ է գրված, որ պիտի մոմ վառենք, որտեղ է գրված, որ պիտի ասել։ Այսպիսի մանրուսում անգրագիտության հետևից չեմ ուզում ընկնել, այլ ուզում ենք սովորեցնել, որպեսզի մենք կարողանանք ավանդույթը լավ պահել և կարողանանք այդ ավանդույթի մեջ գիտակցաբար եւ հասկանալով գործել շատ բաներ, որոնք չեն անարգում Քրիստոսին։ Այդ նույնքերպ շատերը կարող են հատնել, իդ որտեղ է գրված, որ չպետք է անել։ Եթե չպետք է անել եւ դա բարի գործ է, ուրեմն արժի անել, այլապես մանավանդ երբ սովորեցրել նրանք մեզ առաքյալները։ Գիտեք, ժառանգություն ունեցող ազգը անժառանգ եւ որևէ արժեքներ չունեցող ուսուցումներին չպետք է հետևի եւ փորձի կասկածանքներ ունենալ իր արմատական հզոր ժառանգության հանդեպ։ Մենք այդ ամենը սովորել ենք իմացել, այնպես ինչպես երեխան դասարանում կարող է սովորել եւ ապա գալ եւ ծնողն ասել, գիտես, իր դասագրքում չկա այդ ուսուցումը, որտեղից է սովորել, ուսուցիչս է ասել, ասում է։ Ապա պետք է ինչ կանգնել եւ ասել, ուսուցիչը սխալ է սովորեցել, դու սխալ գիտես այդ մասին։ Եթե այդ փոքրիկ օրինակ անգամ չի ուզենա բերել, սակայն անցնենք մեր հիմնական ուսմանը։ Այսօր մումավառության մասին կշարունակենք։ Անցյալ անգամ խոսեցի, թե ինչպես է ավանդությամբ այն եկել, թե ինչպես են առաքյալները քարանձավներում սովորեցրել գաղտագողի ուսուցանել քրիստոնեությունը, ապա եւ ճրակ վառելը, մում վառելը այդ տարածքը լցրել։
Այնտեղ որտեղ առաքյալները քար դրեցին, վեմ դրեցին եւ պատարագ հարեցին եւ առաջին համայնքին Քրիստոսի մարմնին եւ արյանը սրբազան հաղորդեցին, այն է թե պահպանեցին Քրիստոսի խոսքը, նա ավանդել էր իրենց, ասել էր, որ սա արեքի միշատակի համար եւ որտեղ բաղարջած եւ գինին աղոթքով միախառնում էին առաքյալի ձեռքով կամ նրանից հետո արդեն իսկ օծյալ հոգեորականի ձեռքով, ապա եւ այդտեղ սրբավայր էր դառնում։ Ուրեմն թե մարդիկ էլ ժառանգաբար տեսնելով այս ամենը փորձեցին նաև սրբավայրում գործածվող բոլոր տեսակի արարողակարգային երևույթները փոխանցել, նրանց մեջ չխառնելով վայրի վերո երևույթներ, չխառնելով կրապաշտական երևույթներ։ Իրավիճ ճիշտ են շատ շատերը, ովքեր կարող են այդպես զգուշավորություն ցուցաբերել։ Շատ ճիշտ է այդ առումով, անհրաժեշտ է, որ որոշակի շարժումների մեջ հիմարություններ եւ անգրագիտություններ չմտնել, որպեսզի նա կրապաշտություն չդառնա։ Անուս մարդը կողքից տեսնելով չկարտի, թե մենք ինչ որ բաների ենք երկրպագում, որոնք նյութեղեն են, այնինչ Աստված աննյութ է։ Ուրեմն թե, ինչպես ասացի անցյալ անգամ, մոմի կերպը, ձևը, մոմ վառելու արդեն իսկ արարողակարգային ձևը ինքնին մեզ թելադրում է պարզապես աղոթելու, մեզ հրամցնում է աղոթելու, մեզ աղոթքի թեմա է տալիս, նշանակում է, եւ մենք այս սովորությունը զանց չենք առնում, եւ ոչ թե երկրպագում են կրակին, եւ ոչ թե մոմը դարձել ենք մեզ համար կուրք, այո, այն կդառնա, երբ մենք հատ-հատ ամեն ինչ նախապաշարումով այսպես վախեցած փորձենք գործել։ Օրինակ, գիտեք, պետք է վարի ամեն մեկը իր գրպանի գումարով։ Դրա մեջ բարի ավանդություն կա, ինչ որ մի ժամանակից եկած, որ ամեն մեկը կարծես թե իր ներդրումն է ունենում եկեղեցու շինության համար, եկեղեցու ծաղկման համար, եկեղեցու պահպանման համար, իր ներդրումն է ունենում այդ կերպով, կարծես թե իր ներքին բարեգործական մղումը բերում է հենց այդ տեսակով, ամեն մեկը առանձին։ Դրա մեջ լավ բան կա, բայց եթե այն վերագրվի ոչ, դու խայտառակ բան արեցիր, չի կարելի ամեն մեկը եւալ, ոչ, չի կարելի, խնդիր չկա, հասկացողության խնդիր գոյությունն է։ Կարող է եւ մեկը մտնել եւ բոլոր երեխաների համար գնել երեխային գումարը որտեղից։ Հիմա կանցնենք նաև նրան, թե ինչու պետք է վաճառվի մոմը, կամ ինչպես պետք է վաճառվի, խայտառակություն, հասեք, մոմը վաճառում են եւ այլն, այստեղ ինչ որ գումարներ են ծախսում եւ այլն։ Հարց պիտի տանք ամեն մեկս։ Նախ իմանալ պատմության որոշակի երևույթներ, որտեղից սկսվեց հայ եկեղեցում եկեղեցու եւ տաճարի պահպանությունը, համայնքային որոշակի խնդիրների պահպանումը վերագրել եւ հենել մոմավառության միջոցով դա կատարել, որպեսզի մոմը վաճառվի, հավաքվի գումար եւ դա ծախսի համայնքի զորացման համար։ Սրանք եկել են այն ժամանակվանից, երբ եկեղեցին որոշակի կերպով իրավունքներին ձրկվում էր ժամանակ առ ժամանակ, տաճիկներից, սելջուկներից, դանադան տեսակի հարցակումներից, հիշենք 7-րդ դարից նույն կերպը կա, սակայն այն ժամանակ մոմավառության այդպիսի սովորությունը չկար դեռ։ Երբ արդեն Ռուսահայաստանին էինք մոտենում շուրջ 300-350 տարի առաջ, այլևս արևելյան Հայաստանը, երբ արդեն արևմտյան Հայաստանի որոշակի ուրեմն խնդիրներն էլ լուծված էր արևմուտքի կողմից, ջարդեր էր տեղ ունենում, գնում էր ոչնչացումը հայոց, արևելյան Հայաստանի Ռուսաստանի իշխումը բերեց նրան, որ եկեղեցին փորձեց ինչ որ մի կերպ ինքնուրույն պահպանել իր գոյությունը, և հայոց ունևորները, վաճառականները փորձեցին կերպ գտնել, որպեսզի խուսափեն ռուսներին եւ նրանց կամայականություններին ենթարկվելու, ապա նրանից հետո նաեւ կաթոլիկների կամայականությանը ենթարկվելու, եւ այդտեղ անհրաժեշտ էր որոշակի ֆինանսական, ուրեմն, անկախություն։ Բացի այն, որ մոմ վառելը իր մեջ հին եւ հնավանդ լավագույն ավանդույթներ փոխանցված արարողության տեսքով տեսնում ենք այն, զանազան տեղեր դրվելու իմաստով մենք տեսնում ենք այն, անգամ ննջեցյալի կողքերը, հրեշտակների երկու կերպերն էին, ասում եմ երկու հրեշտակ երևաց, մեկը սնարի մոտ, մեկը ոտքերի մոտ, մենք այդ մոմերը տեղադրում ենք այնտեղ, որպեսզի երևաց հրեշտակները երևացին, երբ ավետարանը խոսում էր ու պատմում, եւ այս ամենը սկսեց զարդարվել տաճարի ներսը մոմերով եւ ճրակ ներով։ Այս ավանդույթը փոխանցվեց հավատացյալին, ով փորձում էր այդ կերպ մոտենալ իր աղոթքին, ինչպես անցյալ անգամ արդեն ասացի։ Սակայն երևույթին մոտենանք մի փոքր ավելի առարկայական այսօրվա երևույթով, որովհետև ամենացավող տեղը հիմնականում մոմի վաճառքի մասին է։ Պետք է հարցնել, իսկ ինչպես ենք մենք ամեն մեկը որոշակի նպաստ բերում մեր տաճարի գոյության, պահպանության համար։ Սովորական հարց ենք տալիս մենք, իսկ ով է վճարում նրա համար որոշակի ծախսերը, դա կլինի տաքության համար գազը վառվում,
էլեկտրականություն է վառվում, հա, զանազան տեսակի խնդիրներ կան, աշխատողներ են պահում, իսկ ով է պահում նրանց, եւ ինչ միջոցներ կարելի է գործադրել այն պահելու, բարերարներ առաջինը, նվիրատուներ երկրորդը, առանձին մարդիկ, ովքեր կուզենան հենց հստակ որոշակի բարերարություն գործել, ասեմ, որ ցավոք սրտի այսօր հենց հատկական կերպով աշխատող պահող որևէ բարերար չի ճարում, ցավոք սրտի բոլոր բարերարներն ինչ որ մի կերպ փորձում են անպայման քարերի վրա գրված ունենալ իրենց անունները, դա իրենց հոգնը, թողենք որ այդպես լինի, թող դա այդպես բարեգործունան, իսկ մենք ամեն մեկը, երբ մտնում ենք մեր տաճարը և փորձում որոշակի քանակով, մեկ հատիկ անգամ մոմ վերցնելով, աղոտքները սևեռելով, առանց նախապաշարումների մեր աղոտն անել ու ծաղկել մեր ներքին մեղավոր մարդուն ու տաճարի դուրս գալ մաքրված, հանդարտված, այժմ մենք չենք մտածում, որ գիտեք, այստեղ բիզնեսի տուն է, այլ մտածում ենք, որ իմ 60 դրամով ես բարի գործեցի, աշխատողի աշխատավարդը հաստատ կտրվի, հաստատ տակ կլինի եկեղեցին, հաստատ էլեկտրականությամբ լույսը կվառվի, հաստատ իմ տաճարն ավելի պայծառ կլինի, քան վրացիներին, քան ռուսներին, քան այսինչը, քան այնինչը, իսկ ինչու օտարները չգան և մեր տաճարները պայծառացած չտեսնեն, ինչու օտարները մեր երկիր մտնեն և տեսնեն, որ խաչուկ մի երկիր է, և ասեն, սա է ձեր 2000-ամյա եկեղեցին, ոչինչ չունի, սա է ձեր անկախացած պետության մեջ ձեր փարթամ անունը քրիստոնեական, չէ՞ որ մենք ընդամենը 3 և մյուսօր չէ՞ որ քրիստոնյան ենք դարձել, այսքան հարուստ ավանդույթներով լեցուն մենք հանկարծ դիմում ենք խճուկ ինչ որ փոքրիկ հարցերի, ես չէի երբևիցե այ բանի մարդկանց, ովքեր ինչ ինչ հայացքներ ունեն այս առումով, այլ կխնդրեին նրանց, եթե այս խնդիրը կա, ապա շտապեք ծաղկեցնել ձեր եկեղեցին, շտապեք ծաղկեցնել ձեր կողքինին, շտապել տալ և պահանջել, շտապել գալ և այդ միջոցով շատ մոն վարվեց, շատ կհավաքագրվի, շատ կտաքացվի, շատ ավելի լավ զարդարան կլինի, շատ ավելի հարմարավետ պայմաններ կլինեն, Աստծո տաճարին հարիր կերպար կունենան տաճարները, մոտեցեք ցանկացած գյուղական եկեղեցու, շատ ճոխ է, եթե միայն ճոխությամբ ենք հարցնում, մարդկային աչքի ճոխությամբ, չէ որ Աստված ամենաճոխն է, գեղեցիկ է, թե գեղեցիկ չեն, շատ գեղեցիկ տաճարներ կան Եվրոպայում, այլևս Աստված չի բնակվում այնտեղ, սակայն մեզ մոտ հանուն ձեր բարեպաշտչան, իմ սիրելի զավակներ, իրապես ծաղկում է հայոց եկեղեցին, սակայն այդ նույն կերպով մենք ուզում ենք նախանձախնդիր լինել, տաճար մտնել և ամեն ինչ կարգի բերված տեսնել, մաքուր, կոկիկ, թող որ իրապես կան շատ բարեպաշտ մարդիկ, ովքեր ամեն բան մի կողմ դրած անում են ամեն ինչ, սակայն հենց այդ մոմ վառելով է որոշակի հատիկ առ հատիկ, որոշակի հիմնադրամի նման կաթիլ առ կաթիլ հավաքվում, և հենց այդ մաքրող այդտեղից է օգտվում, այնպես ինչպես հրահանգել Աստված, որ ամեն մեկ իր բաժնից պիտի օգտվի, և մենք ամեն մեկս պիտի նպաստենք դրանով, ինչպես պարտավորում ենք հանրության մեջ մեր տեղն ունենալ, ինչպես պարտավորում ենք մեր անկնորանկախ պետության մեջ մեր քաղաքացիական պարտավորությունն ունենալ, հարկերով, տուրքերով, մեր քաղաքացիական բարձր գիտակցությամբ, իմիջալուտ, որի մասին մենք մի այլ առանձին հաղորդում պիտի տրամադրենք, թե ինչ է քրիստոնյան վերջապես, ով է նա, ինչպիսի կեցված պիտի ունենա, և հարիր է այսօր մեր շրջապատում մեր կեցվածքային վիճակը, թե ոչ, ինչևէ, հոմավառության թեման մեր շատ ավելի այլ թեմաների տարավ, բայց այնուամենայնիվ մեկ հոտ, մեկ հովիվ հասկացողության մեջ մենք պետք է կարողանանք խրատվել որևէ մեկից, ես սա ինձ համար չեմ ասում, կոչված եմ Աստծուց խրատելու, ասելու ցանկացած հոգևորական, և այդ էլ ուսուցանում ենք, ինչևէ, պետք է ամփոփելու համար, այսպես ասենք, ուրեմն մոմավառության մեջ կա մի հստակ հետաքրքիր մեծ գաղափարախոսություն, ավանդությունը առաջինը, որ փոխանցվել է, տեսել ենք, ճանաչել, վատը չէ, փոխանցում ենք, որի մեջ մտած է առաջինը, Քրիստոս ասաց, ես եմ լույսն աշխարհի, և ինքը իր լույսով մեզ լուսավորեց, քրիստոնեական իր իմացությամբ, իր աստվածային զորությամբ մեզ խավարից դեպի լույս բերեց, և մոմը խորհրդանշում է այդ խավարից դեպի լույս տանող Քրիստոսին, լույսին, ամենամեծ լույսին, անհատնում լույսին, անսահման լույսին, անմար լույսին, ապա և նա ասում է, ինձ հետևեցեք և ինձ նմանվեցեք, մենք մոմ նմանեցնում ենք մեզ, նմանում ենք մեր տիրոջը, որ վառվում է մինչև վեր, ջերմություն սփռելով, Սուրբ Հոգու ջերմությունը սփռելով յուրաքանչյուրին, մենք ջանք ենք թափում առնել նրանից, սևեռում է մեզ աղոթքի, որ մենք կարողանանք կենտրոնանալ և աչքը ցախ չնայել, ինչպես շատ հաճախ ընդունված է, մտնում ենք տաճար կամ մեզ ցուցադրելու, կամ ուրիշներին նայելու,
եւ քննադատելու իհարկե այստեղ աղոթ չի ընդունվի եւ հապա մեր օգնականությունը մեր տաճարին մեր լուման դնենք եւ լուր մնանք ինչքան լավ է Ա եթե կտեսնենք որ ոչ մի լումա չի օգտագործում տաճարի պայծառության համար ոչ մի բան չի օգտագործում ավելին անելու համար այնժամ պիտի իսկապես հավատացյալը իսկապես բողոք ունենա իսկ ինչու չի կարգավորում ամեն ինչ իհարկե ասեմ որ շատ բաներ կան որոնք մենք իսկապես չգիտենք քահանաները որ ոչ մի կերպ օգտվելու ոչինչ չունեն մեզ պետք են քահանաների գոյությունը թե ոչ հարց տանք միմյան իհարկե ասեմ որ մոմավառությունից ոչ մի լումա ոչ մի քահանա չի օգտվում որտեւ նրանք ոչ ոք աշխատավարձ չեն տանում այլ վճարում են ժողովրդի ցանկությամբ եւ նվիրատվությամբ եւ ոչ ոք չի տրտընջում այս առումով չնայած որ տրտընջելու շատ առիթ կա որովհետեւ այնքան էլ բարվոք չեն վերաբերվում մարդիկ սա թողնում են Աստծուն միգուցե իմ է ծառայությունը սակայն ավարտելով այս ամենն ասում որ հենց սա է բերում է որպեսզի մեր տաճարը մեր բոլորի աղոթքի տունը լինի պատշաճ իր տեղում եւ ամեն հավատացյալ ինքն է Տերը այդ օրերի ինքն է Տերը այդ համայնքի այդ ժամանակաշրջան նախանձա խնդիր հստակ գիտակցող չբամբասող չնախանձող իր ամբողջականության մեջ քրիստոնեական հատկությամբ առլեցուն եւ քահանայի սպասավորությամբ ու քահանայի սպասավորության ենթարկվելով եւ ապա նաեւ քահանայի հետ ձեռքի տված որպես հովի առաջնորդելով որտեւ քահանան առնում է աստուծ եւ բաշխում եւ ոչ ավելին